Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած երկրորդ Պրոտն այս օրերին գտնվում է Հայաստանում։ Թերկետեմ Լայֆի ծրությունն ապատմել է հայրենիքի այցի, այս շրջանի զբաղվածության, արտաքին փոփոխությունների, ԼԳԲՏ համայնքի հետ վեճի և անձնական կյանքի մասին։ Անի խոսքով անընդհատ ցանկություն ունի վերադառնալ հայրենիք, քանի որ կարոտը ճնշում է իրեն։ Կարոտն անասելի է միայն մայրիկս չէ, որ կարոտում եմ, գնալով սաստկանում է նաև հայրենիքի կարոտը։ Ուզում եմ վերադառնալ, բայց այստեղ ես ինձ այնքան ապահով չեմ զգում, որքան Միացյալ Նահանգներում։ Ինձ մեղավոր եմ զգում մայրիկիս առաջ, որ հեռու եմ իրենից, ինչքան էլ ֆինանսապես օգնում եմ։ Դա չի փոխարինի ֆիզիկական ներկայությանս։ Յուրաքանչյուր զավակ պետք է լինի իր ծնողի կողքին, երբ նա ծերանում է, ասել է նա, հավելելով, որ այս անգամ Հայաստանում նաև աշխատանքային այցով է։ Ինձ միշտ կարոտն է բերում Հայաստան, բայց այս անգամ այցս կարողացա համատեղել աշխատանքի հետ, քանի որ պետք է տեսահոլովակ նկարահանեի։ Վաղուց էի գնել տոմսերը, սակայն Ուկրաինայում պատերազմի պատճառով փոխեցի ավիաընկերությունը, որպեսզի կարողանամ գալ։ Արդյունքում ունեցա գումարային կորուստ։ Ռուսաստանի Դաշնությունում համերգներ ունեի, դրանք ևս չեղարկվեցին ու նախատեսվածից շուտ եկա Հայաստան, ասել է նա, հավելելով, որ ԱՄՆ-ի գիշերը երգ է գրել Երևանի մասին։ Այժմ զբաղվում է տեսահոլովակի նկարահանմամբ։ ԱՄՆ-ի գիշերը միայնակ էի կաթվիս հետ, շնորհավորեցի մայրիկիս, հետո գրեցի Երևանից մասին Պուլպուլակ երգը։ Միշտ ցանկացել եմ նման երգ գրել, ուզում էի պատվիրել նման մի բան, փաստորեն ինքս գրեցի և երաժշտությունը, և բառերը։ Անկեղծ հոգնել է ռաբիս երաժշտությունից որակյալ մի բան էի ուզում։ Հույս ունեմ ստացվել է տալ այդ որակը և հանդիսատեսը կհավանի այս աշխատանքը։ Ըստ երգչուհու, այս տեսահոլովակում հանդիսատեսն իրեն կտեսնի այլ կերպարում։ Չկան էրոտիկ հագուստներ, շպրոտական վիճակ կա, բայց շատ հանգիստ։ Ընկերներիցս մի քանիսը մասնակցել են նկարահանումներին։ Նրանք էլ հաստատել են, որ կերպարները շատ փակ են։ Երգչուհու խոսքով այլևս չի ներկայանալու գայթակղիչ կերպարներով, նման փոփոխությունն ունի իր պատճառը։ Ես չեմ ուզում լինել էպոտաժային, շատ էրոտիկ և գրավիչ, քանի որ վերադարձել եմ հայ առաքելական եկեղեցի և հասկացել, որ նման ոճում կա օտարամոլություն։ Հասկացել եմ, որ լինելով հանրային դեմք, չպետք է քարոզեմ նման բան, պետք է անեմ այն, ինչ կա իմ հոգում, ասել է Անի և հավելել, որ սիրելով Հայաստանը եղել է օտարամոլ։ Ես երազել եմ լինել Հոլիվուդի մի մասն ու ներկայացնել իմ հենց հոլիվուդյան կերպարանքով։ Շատերը հավանում էին հենց դա, բայց չէին ընդունում իմ կերպարը, չէին ողջունում այդ ոճը։ Հիմա ինձ համար դա գովելի է և ընդունելի, բայց երիտասարդ տարիքում դա չէի հասկանում։ Այսօր հասկանում եմ, որ սխալ քարոզ եմ արել երիտասարդ տարիքում, ինչը համարում եմ անընդունելի, հատկապես մեր օրյա իրականության մեջ, ու կարծում եմ, որ մենք ամենքեր պետք է ամուր պահենք մեր հայկականը։ Անին նշել է, որ 44-օրյա պատերազմից հետո իր արժեքներն այլ են, այդ օրերի կորուստները փոխել են իր ընկալումները։ Ես միշտ կարդացել եմ Աստվածաշունչ, բայց երբեք չեմ մասնակցել պատարագների, երբեք ինձ չեմ համարել հայ առաքելական եկեղեցու հետևորդ, բայց հիմա սա ինձ համար նոր և ուրիշ աշխարհ է։ Սկսել եմ շատ շփվել հոգևոր աշխարհի ներկայացուցիչների հետ, պատմել է երգչուհին և շեշտել, որ ժամանակին իր համար բոլոր կրոնները հավասար էին ու ընդունելի։ Հիմա ես զերծ եմ մնում այն ամենից, ինչ չի ընդունում մեր եկեղեցին։ Այժմ միակ ընդունելի բանն ինձ համար հայր, որդի և սուրբ հոգին է։ Նա խոսել է նաև արտաքին միջամտությունների մասին և շեշտել, որ այդ հարցում ևս իր մոտեցումները փոխվել են։ Ես նորմալ եմ վերաբերվում արտաքին միջամտություններին, եթե դու դա չես քարոզում, անում ես ինքդ քեզ համար, որպեսզի քեզ լավ զգաս, ծերացել ես և ուզում ես շտկումներ անել, բայց դա չես անում գայթակղելու և էրոտիկ տեսք ունենալու համար։ Ամենակարևորը չես հեռանում Աստծոց, կրծքերը մեծացնելու յուրաքանչյուրով, յուրաքանչյուրիս որոշումն է, բայց ես անձամբ խորհուրդ եմ տալիս փոփոխություններ չանել և պահել այն, ինչ տվել է Աստված, ասել է նա։ Չնայած երգչուհին խորհուրդ չի տալիս պլաստիկ միջամտություններ անել, այնուամենայնիվ ինքը չի պատրաստվում դրանցից զերծ մնալ։ Ես 42 տարեկան եմ և տարիքս պարտադրում է, որպիսի փոփոխություններ, շտկումներ անեմ։ Չեմ պատրաստվում կրծքերից իմպլանտները հեռացնել կամ հրաժարվել էսթետիկ միջամտություններից, բայց նման կերպ ես չեմ փորձի գայթակղել, շեղել մարդկանց ճիշտ ճանապարից։ Ես շարունակում եմ գեղեցիկ հագնվել, շպարվել, բայց փորձում եմ դա անել ավելի զուսպ և կրծքավանդակս փակ, ասել է երգչուհին։ Շպրոտը պատմել է նաև, որ իր ԼԳԲՏ համայնքի հետևորդների մեջ մեծ վեճ է տեղի ունեցել, պայմանավորված իր մոտեցումների փոփոխությամբ։ Ես միշտ աջակցել եմ ԼԳԲՏ համայնքին, ես ունեմ գեյ ընկերներ, բայց այլևս չեմ զբաղվում այդ նրանց պրոպագանդայով։ Ես իրավունք չունեմ մարդկանց դատել, բայց չեմ էլ աջակցում երևույթների, որոնք հեռանում են Աստծոց։ Մի մեծ լսարանի այդ համայնքից ես կորցրել եմ։ Շատ ընկերներ ինձ բաժանվեցին, անասելի հայհոյանքների տեղաթարապ եղավ, բայց ես արդեն կայացել եմ իմ որոշման մեջ, ասել է նա։
Անդրադառնալով իր անձնական կյանքին, Աննան ասել է, որ երազում է մայրանալու մասին. Այժմ իմ կյանքում ոչ ոք չկա, միայնակ եմ, բայց շատ եմ ուզում մայրանալ, սկալ երեխա ունենալու բերկրանքը, ինչև է, Աստված առաջ, ասել է Աննան։